Մենք պատրաստվում ենք համբարձում անել Սարդարապատում մեծ սեբաստացիների հետ։ Սարդարապատի հուշահամալիրը ստեղծվել է Սարդարապատի ճակատամարտի 50-ամյակին։ Եվ շինել է Ռաֆայել Իսրայելյանը։ Դրանք նշում են ամսի 26-ին, մայիսի 26-ին, որպես հայոց հաղթանակ, երբ գնում ենք Սարդարապատ, կան երկու առյուծներ, նրանք կանգնած են պարիսպի նման, երբ քայլելու ենք և գնանք թանգարան, այնտեղ կհանդիպենք երկու արծիվների, նրանք այն ժամանակ նայում էին դեպի Արարատ լեռը, բայց քանի որ Թուրքիան գրավեց և իրենով արեց Արարատը, բողոք եկավ և արծիվները թեքել են իրենց հայացքը դեպի Արագած լեռը։ Մայիսյան հերոսամարտերից մեկն է Սարդարապատի ճակատամարտը։ Հայերը հաղթանակ տարան և ազատեցին Սարդարապատը։ Այն խորհրդանշում է հայերի հաղթանակը։ Սկզբում Սարդարապատի զանգերը 9 հատ էին, բայց հետո 3 հատ ավելացրեցին և զանգերը դարձան 12 հատը։ Այդ 12 հատը խորհրդանշում են Հայաստանի 12 քաղաքները։ Ո՞ր մարզում է գտնվում Սարդարապատը։ Արմավիրում։ Սիրելի սովորողները, ինչու ենք մենք գնում Սարդարապատ։ Գնում ենք, որ տոնենք համբարձումը։ Ինչ գիտեք Սարդարապատի հուշահամալիրի մասին։ Մենք իմացանք, որ հայը հաղթել են և գացել են Սարդարապատ։ Առաջինը 9 հատ զանգ կար և երկրորդը 3 հատ զանգ ավելացրեցին և հավասար եղավ 12 զանգերը մեր քաղաքի 12 քաղաքներն են։ Խորհրդանշում 12 զանգերը։ 12 քաղաքները Հայաստանի։ Դուք կարող եք թվարկել Հայաստանի 12 քաղաքները։ Երևանը, Սիսը, Տիգրանակերտ, Վան, Ղազարը, Տվին, Անի։